Ժամեր առաջ տեղեկացանք, որ թշնամի Ադրբեջանը հայ ռազմագերու է խոշտանգել, գլխատել, այս ամենի ֆոնին սակայն ամեն օր լսում ենք խաղաղասիրական կոչեր մեր իշխանությունների կողմից, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ձեր դիտարկումները կխնդրեի այս մասով։ Ճիշտ ասած, ես չեմ լսել ոչ մի բան, ես ամբողջ օրը ռադիո եմ լսում, հենց նոր եմ անջատեցի, իչա, այդպես բան չեմ լսել։ Առհասարակ այս ամենի ֆոնին ինչպես եք վերաբերվում, որ հայը պետք է, այսպես ասած, բարեկամություն անի Թուրքի հետ։ Քաղաքականությամբ չեմ զբաղվում, չեմ կարող ասել։ Որ եթե հայրենիքը վաճառել են, պետք է որ այդպիսի երևույթներին պատրաստ լինենք, մենք եւ բոլորը։ Պետք է պայքարել այս ինչ ասեմ, իշխանությունների դեմ, որպեսզի նրանք շուտ հեռանան, որ կարողանանք այդ հարցերը նորմալ լուծել։ Այսքան բան ես կասեմ։ Իսկ ի՞նչ է կարծում, ընդդիմությունը կարող է իշխանությունը հեռացնել։ Եթե հեռացրեց առաջի տիկնոջը, նաևս ասպարեզում չկա, կարող է վերացնել նաև առաջի դեմքին։ Աննա Հակոբյանին նկատի ունեք, հեռացրին նրան։ Այո, նաևս չի երևում էկրաններում, ուրեմն հեռացրին, ուրեմն որոշ ուժեր կարող են նաև դրան վերացնել այսքանը։ Ես կողմնակից եմ Նիկոլ Փաշինյանին։ Чем плохо, отвратительно. Надо думать о границах, защищать государство. Դե իհարկե ինչ որ արել են իրանք շատ վատ բան են արել, էդի փաստա։ Ուրիշ ինչ ասեմ, մեր իշխանությունների կողմից թրքասիրական կոչերին համաձայն եք։ Այդքան էլ չէ, որովհետև իրանք ոնց հասկանում եմ, այտենց տրամադրված չեն, թշնամավար են ավելի շատ տրամադրված։ Կարծում եմ, որ պետք չի այդքան կուլտալ, sense ասած, իրանց արածները, պետք է անպայման ինչ որ գործողություններ անել, որպեսզի նման վերաբերմունք չարժանանանք հայերս։ Իսկ առհասարակ ինչ եք կարծում, հնարավոր է հայ թուրքի միջև բարեկամություն։ Երևի թե չէ, որովհետև դարեր են պետք, որպեսզի այս ամեն ինչը մոռացվի ու անտեսվի։ Մոտակա մի քանի տարին հաստատ չէ, ես կասեի նույնիսկ 30-40 տարի, այդպես։ Չէ։ Ինչու՞։ Լավ էլի։ Ոչ եմ ուզում խոսեմ էլի։ Իսկ Նիկոլ Փաշինյանին համակրում եք։ Խոսա։ Ինչու՞։ Համակրում եք վարչապետին։ Չեմ ուզում խոսեմ։ Երևի համակրում եք, հա։ Չեմ ուզում խոսեմ։ Պատմությունը դա հերկում է։ Իսկ իշխանությունների կողմից պարբերաբար հնչող խաղաղասիրական կոչերին համաձայն եք։ Դե ճարահատյալ երևի։ Ճարահատյալ, բայց հնարավոր է Թուրքիա հետ ճարահատյալ ապրել։ Չէ։ Չէ։ Այ չեմ կարող ասել։ Գլի ես գնամ։